Մտածում ես ինչ ես խոսում, Լեոր։ Չփորձես իր մասին վատ բան ասես, Լեոր։ Սոնան հաստատ սիրարվել է Քարամյանին։ Այդ նույնիսկ իր խոսալուց է զգացվում։ Ուր են գնալու։ Կենտրոն։ Ես արժանի եմ ես վերաբերմունքին, հա։ Ես ինչ հաստեղ կատարվում։ Ես ինչ եմ ունենալու։ Ձեր գտի արդեն ստես ես հասել։ Էդ ինչ եմ արել, որ ստեղդ եմ հասցրել։ Ձեր աշխատակիցը իրեն շատ տարօրինակ է պահում։ Սաշան։ Նա ամեն ինչ մերժում է Դավիթ Սետրակյանի սպանության հետ կապված։ Անկեղծ ասած, ես այդտեղ ոչ մի տարօրինակ բան չեմ տեսնում։ Այս բարակամ ինձ թվում է դա նորմալ է։ Հենց այդպես էլ պիտի լիներ։ Ինչի եք այդպես կարծում։ Դե որովհետև ինքը միակ կասկածալն է։ Տիկին Ռուշանյան, թողեք ես ինքս որոշեմ, թե այս գործում քանի կասկածյալ կա։ Եվ ով ինչ առնչություն ունի այս սպանության հետ։ Դուք ինձ էլ եք կասկածում։ Ինչու որոշեցիք գործակալությունը ղեկավարել։ Գիտեք, ես երկար տարիներ չեմ աշխատում, տանն եմ, իսկ տանը նստելուց վատ բան չկա։ Այդպես որոշեցի մեր ընտանեկան բիզնեսներից մեկը ղեկավարել։ Բայց ինչու հենց անշարժ գույքի գործակալությունը։ Դե չգիտեմ, ուղղակի հետպես ստացվեց, այդպես որոշեցի։ Իսկ ինձ թվում է այստեղ հստակ պատճառներ կան։ Ինչու հենց այդ գործակալությունը։ Ձեզ ինչ-որ բան հայտնի էր։ Չէ, ինչ պետք է հայտնի լիներ։ Ասենք օրինակ են, որ գործակալությունում չարաշահումներ են եղել։ Ոչ բնականաբար։ Ես այդ չարաշահումների մասին իմացա միայն այն ժամանակ, երբ գործի անցա եւ աուդիտ կազմակերպեցի։ Իսկ մինչ այդ։ Այս գործը շատ մութ անկյուններ ունի։ Խնդրում եմ հստակ պատասխանեք։ Այդ պատասխաններից կախված է դուք կդիտվեք որպես վկա, թե որպես կասկածյալ։ Կներեք իհարկե հարցիս համար, բայց դուք բացի ինձանից հետ ինչ-որ մեկին կասկածում եք։ Իհարկե։ Չնայած չի ասի, որ ինքը կասկածյալ է, բայց ինչ։ Ում եք կասկածում։ ձեր ամուսնու։ Ինձ թվում է պարոն Ռուշանյանը ինչ որ կապ ունի այս սպանության հետ։ Արսենը։ Լսում եմ։ Պարոն Երանոսյան, հայտնաբերել ենք զենքը, որից ըստ երևույթին կատարվել է սպանությունը։ Հասկացա։ Ես հեսա կմոտենամ։ Հայտնաբերել են այն զենքը, որով կատարվել է սպանությունը։ Հա, մի բան էլ։ Ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ ձեր աշխատակցին նախնական կալանքի ենք վերցրել։ Ու նա չի կարողանալու աշխատանքի գա։ Թույլ կտակ աղջիկսը։ Այո։ Ասա Էլին ջան, միայն արագ ես զբաղված եմ։ Մամա, ես քեզ հիմա այգում սպասում եմ։ Էլին ջան, ես հիմա զբաղված եմ, երեկոյան կխոսենք։ Մամա, այն ինչի մասին, որ ես պետքա խոսամ, հեռախոսով խոսալու բան չի։ Էլին ջան, ես հիմա ոստիկանությունում եմ, ասեցի երեկոյան կխոսենք։ Ուրեմն իմացի մամա, որ ես Արամից բաժանվում եմ։ Ես չեմ ուզում Արամից երեխա ունենամ, ինձ այդ երեխան պետք չի։ Ընդհանրապես մեր մեջ ամեն ինչ վերջացած է։ Սոնա ջան, ես ուր ես կորել։ Հարամավետիչ մամասի վանդանոցում է ու ես։ Ինչ ա եղել մամայիդ։ Մամաս առողջական լուրջ խնդիր ուներ ու պիտի վիրահատեի։ Ես դրա համար չէի կարողանում աշխատանքի գալ, քանի որ այդ հարցերով էի զբաղված։ Կներեք ուղղակի կյանքի ու մահվան հարցեր։
Ես քեզ հավատում եմ, Սոնա, ու աշխատանքի չգալու համար չէի հարցնում։ Դրա համար կարաս ընդհանրապես չանհանգստանաս։ Բայց ամեն դեպքում զգուշացնել պետք էր։ Կներեք Արամավետիչ։ Սոնա, ինչի ես խուսափում ինձնից։ Գուցե կարամ ինչ-որ բանով քեզ օգտակար լինեմ։ Արամավետիչ։ Առանց էդ էլ ես ձեզանից շատ շնորհակալ եմ։ Ինչի համար։ Դե որ դուք ինձ աշխատանքի ընդունեցիք ձեր կլինիկա։ Բայց պետք չէր իմ ուսման վարձի վճարը։ Սոնա, հավատա, էդտեն նվազագույնն է, որ ես ուզում եի քո համար անեմ։ Արամավետիչ։ Երբ ես ինձ ուղղակի անունով դիմելու։ Հասկացեք, ուղղակի ես չեմ ուզում, որ իմ պատճառով։ Սոնա, ես քեզ հասկանում եմ ու ես քեզնից ընդամենը մի բան եմ ուզում։ Ինչ։ Որ թույլ տաս քո կողքին լինեմ։ Կներեք։ Կներեք Արամավետիչ, ես ուղղակի շտապ պիտի գնամ։ Կներեք։ բոլորդ հերթով պատասխան եք տալու։ Բոլորդ։ Զարա, այս ջինանուրա։ Չգիտեմ, երբ տարան ասեց գիշերը կգամ։ Լավ, ես գիշերը կգամ։ Էլեն։ Մամա։ Հիմա ինչ ա եղել։ Մամա, Արամը իմ հանդեպ լրիվ անտարբեր ա դարձել։ Վերջ դուր, տենց բան չկա Էլեն։ Կա, մամա։ Ախր ինչից վերցրեցիր։ Մամ, ես գիտեմ, որ ասում եմ, երեք ինքը ինչ իմ գլխին սարքեց, այսինքն ցերիք էր։ Ես ինչա քո վիճակը։ Ես ինչա քո այդ կատարվում բալես։ Արամը ինձ չի սիրում։ Ինքը չի ուզում, որ մենք երեխա ունենանք, մամ, ես այդ զգում եմ։ Ես գիտեմ, ես քո հոգեվիճակից եմ։ Հանգստացի ցավդ եմ։ Հանգստացի։ Չէ, մամ։ Չէ։ Չեմ հասկանում, Արամն է քեզ դա ասել։ Մամա, Արամը իմ հանդեպ լրիվ փոխվել ա, էլ առաջվանը չի։ Բալես քեզ թվում է միայն։ Ախր ոնց կարա տենց բան լինի։ Մամ, մենք անդադ վիճում բարիշում ենք, տենց չի լինի, մամ։ Բալես ախր որ ընտանիքում վեճեր չեն լինում։ Մամ, ես գիտեմ քեզ ինչ եմ ասում։ Երեք այն մտքից, որ մենք պետք է երեխայի հարցով զբաղվենք, մամ, ինքը խմել էր։ Ինքը նենց էր հարբել, որ այդ ամեն ինչը մոռանար։ Էլեն դու չափազանցնում ես։ Մամ, ես քեզ ասում եմ այն ինչ որ կա։ Էլեն ջան։ Իրականում բոլոր տղամարդիկ էլ էգոիստ են։
Իրանք բացի իրանց եսից ուրիշ ոչ մի բան չեն նկատում։ Հազարից մի տղամարդու կողքին է կինը իրան երջանիկ զգում։ Հազարից մի տղամարդը կարա կնոջը երջանկացնի։ Էլեն, Արամը քեզ սիրում է։ Ուղղակի իր համար էլ է հիմա դժվար շրջան, ու դու պիտի իրան հասկանաս։ Ու անհիմն եզրակացություններ չանես։ Գիտես, ես ինչ որտեղ Արամին հասկանում եմ։ Դու իրան մեղադրում ես, բայց դու պիտի փորձես իր դրության մեջ էլ մտնես։ Իր համար հիմա շատ դժվար է Էլեն։ Դուք հիմա պիտի իրար թևոթի կոնք լինեք։ Ինչի պիտի Աստված իմ հետ սենց վարվեր։ Ինչի համար։ Բալես, կինը եթե ուզում է իր ընտանիքը պահպանի, ինքը պիտի կարողանա սովորի ճիշտ վարվել ու ճիշտ իրան պահի։ Մենք հիմա կգնանք հիվանդանոց, Սեմերջանը մեզ է սպասում։ Բայց մամա… Էլեն, ոչ մի բայց։ Գնանք ցավը տանեմ։ Ամեն ինչ լավ է լինելու։ Արի, Երանուս։ Նստի։ Դե ասա ինչ կա։ Մի քանի հարց ունեմ։ Ասա լսում եմ։ Ես գիտեմ, որ Դավիթ Սեթրակյանին դուք եք աշխատանքի հրավիրել։ Իհարկե ես եմ հրավիրել։ Ուրիշելով պիտի հրավիրեր։ Ինչի։ Երանոսյան, փոխանակ գործով զբաղվես, եկել ես անկապ հարցեր ես տալիս։ Մինչև այդ ճանաչում եք նրան։ Հիմա լսիր, Երանոսյան։ Մինչև այդ ես Դավիթին չեմ ճանաչել։ CV-ն է ներկայացրել։ Ես էլ ներկայացրել եմ աշխատակիցներին գործակալությունը։ Ու հասկացել եմ, որ ինձ հենց այդպիսի մարդ է պետք։ Չեվ Գայայի բացահայտումը ես ոչ մի բանում չեմ կասկածել Դավիթին։ Ոչ մի բանում։ Ինքը եկամուտ էր ապահովում։ Ու դա ինձ ձեռ էր տալիս։ Դուք նրա հետ ժամանակ առ ժամանակ հանդիպել եք։ Իհարկե հանդիպել եմ։ Նա գործակալության ընթացիկ գործունեություններ ներկայացնում։ Ես ցուցումներ էի տալիս։ Ինչ ցուցումներ։ Մեր հանդիպումները Դավիթի հետ զուտ գործնական էին։ Ու դուք այդքան ժամանակ չեք զգացել, որ գործակալությունում, ձեզ պատկանող գործակալությունում գումարի գրպանումներ են տեղի ունեցել։ Դավիթի հաշվետվությունները ինձ գոհացնում էին։ Մինչև որ այն պահը, երբ բացահայտվեց այդ գրպանումների փաստը։ Մենք Սաշայի տնից ատրճանակ ենք հայտնաբերել։ Եվ էքսպերտիզան ցույց տվեց, որ սպանվածի դիակի միջից հանած գնդակը արձակվել էր հենց այդ ատրճանակից։ Բա էլ ինչու՞ն է բանը Երանոսյան։ Մատնահետքերի բացակայությունը։ Ձեր սխալը գիտեք ինչու՞մն է։ Դուք միշտ թերագնահատում եք հանցագործներին։ Մենք Փանոսյանին նախնական կալանքի ենք վերցրել, բայց… Ինչ բայց։ Բայց այն, որ ինքը իրան ներկայացրած մեղադրանքը չի ընդունում։ Իսկ դուք ընդունեիք։ Ես։ Ահա։ Դու։ Եթե դու գործած լինեիր այդ հանցագործությունը։ Ամեն դեպքում այս գործում շատ մութ անկյուններ կան։ Չեք կարծում։ Ես մի բան գիտեմ։ Կինը Սաուդիտ է անցկացրել, ինչից պարզվել է, որ գործակալության սեփականատերերից ոմանք շատ մեծ գումարներ են գրպանել։ Գայան սպառնացել է, որ պատասխանատվության կենթարկի։ Ինչից հետո մեկը մյուսին
Արանքից անել եմ։ Վերջ։ Դուք Փանոսյանին նկատի ունեք։ Իսկ դուք ատրճանակը ում տնից եք գտել, Երանոսյան։ Դուք ամեն ինչ շատ ճիշտ եք շարադրում, պարոն Ռուշանյան։ Եթե նորություն ունենաս, համեցիր։ Ուշադրությամբ կլսեմ։ Հաջողություն։ Գերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից 3 համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու նեապոլիտանական հավաքածուին։ Ոնց է իրան զգում մեր ապագա կենսաբանական մայրիկը։ Շնորհակալ եմ, լավ։ Այդ շատ լավ է։ Ես ուրախ եմ, որ մեր միջամտության շնորհիվ եւս մի ընտանիք երեխա կունենան։ Բա Արամոն գա։ Անկեղծ ասած Արամը մի փոքր զբաղված է գործեր ունի, բայց անպայման կգա։ Ես կարծում եմ, որ ձեր փեսան Գայա Ալեքսանդրովնա պետք է իր բոլոր գործերը մի կողմ դներ ու գար հիվանդանոց։ Մանավանդ, որ իր ներկայությունը որպես կենսաբանական հայր պարտադիր է։ Զանգեք իրան, ես կսպասեմ։ Լավ։ Ինչ ապուշն եմ։ 2 կոպեկի համար ոտով գլխով քաշվելու եմ։ Թեխի համաձայնվեցի Դավիթի հետ գործ բռնեմ։ Դավիթին արանքից հանեցին ու հիմա ես եմ քաշվելու։ Ոնց գցում բռնում եմ ամեն ինչ իմ դեմը։ Եթե խոստովանեմ, որ ժամանակին Դավիթի հետ գործարքի մեջ եմ մտել ու բանկային հաշիվներին փոխանցումներ եմ արել, միակ թիրախն եմ դառնալու։ Դավիթը չկա։ Փաստորեն ստացվում է, որ միակ կասկածյալը ես եմ։ Ես ինչ քաշվեցի։ Վայ Դավիթ, խիպիտի ես հիմա քո տեղը պատասխան տամ։ Ախր ինչի։ Մենք երկար խոսակցություն ունենք, Սաշա։ Աստված իմ, ես ինչ արեցի ես։ Հիմա ինչ է լինելու։ Ես ինչ եմ անելու։ Սոնա, ինչ է պատահել։ Ոչ մի բան։ Բախ ես հուզված։ Չգիտեմ։ Լսի կաղա փոշմանել ես։ Լավ իմանաս, ես գործի գարանտը ես եմ։ Ու Սեմերջանին հազիվ եմ համոզել, որ փոխնակ մայր դառնաս։ Ու դու պայմանագիր ես ստորագրել։ Այդ դարձ ճանապարհ չկա։ Էլ չեմ ասում, որ քո ուզած փողն էլ տվել եմ քեզ։ Չէ, ես ոչ մի բանից էլ ետ չեմ կանգնի։ Ամեն ինչ այնպես կանենք, ոնց պայմանավորվել ենք։ Ահա, ուրեմն հիմա սրբի արցունքներդ գնում ենք բժիշկի մոտ։ Լավ։
Պարոն Սեմերջան, մեր ապագա փոխնակ մայրն է եկել։ Շատ լավ, Սոնային ուղեկցիր պալատ, թող սպասի։ Միջև ապագա հայրիկը կժամանի։ Սոնա ջան, դու պալատում սպասի, ես քեզ կկանչի։ Լավ։ Գուցի։ Εσύ չես հասկանում, որ ամեն ինչ ժխտել արդեն անիմաստ է, Սաշա։ Դատական էքսպերտիզան ապացուցել է, որ Դավիթ Սեթրակյանի վրա հենց այդ զենքով են կրակել։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Քանի անգամ ասեմ։ Բա իհարկե, ամեն ինչ կժխտես։ Բայց այդ քեզ պատասխանատվությունից չի ազատում, Սաշա։ Հասկացի։ Այդ ատրճանակը, որից կրակել են Սեթրակյանի վրա, քո տանից են հայտնաբերել, Սաշա, հասկացի։ Իմ գլխին սարքել են։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Էդով պետք է քո գլխին սարքեր։ Չգիտեմ։ Հա, ճիշտ է, ես բանկային փոխանցումներ արել եմ։ Դե Դավիթն էր պահանջում, ես ենթակա մարդ եմ, ինչ կարող էի անել։ Բայց սպանություն։ Չէ, ես այդ ամեն ինչի հետ կապ չունեմ։ Ասենք ինչ որ մեկը քո գլխին սարքում։ Հա, իհարկե սարքում է։ Ով։ Չգիտեմ։ Սաշա, եթե դու ինձ չօգնես, ես քեզ ոնց պետք է օգնեմ։ Գոնե պիտի կասկածես։ Ով էր ուզում գլխից սարքեր, Սաշա։ Չգիտեմ։ Դու գոնե հասկանում ես, որ ինչ որ մարդկանց պաշտպանելով, դու հենց քեզ ես թիրախ սարքում, Սաշա։ Եթե ես նույնիսկ հավատամ, որ ատրճանակը, որից կատարվել է Սեթրակյանի սպանությունը, ինչ որ մեկը քո տուն է գցել, ես պետք է ստույգ տեղեկություն ունենամ, Սաշա։ Իսկ դու բացի չգիտեմից ուրիշ ոչ մի բան չես ասում։ Լավ, բայց ես ինչ անեմ, որ դուք ինձ հավատաք։ Զանգեցիր Արամին։ Գալու եմ։ Չեմ զանգել։ Ոնց թե չէ զանգել։ Տենց մամ, չեմ զանգել։ Լսի գժվել ես։ Հենց հիմա զանգի Արամին։ Մամա ասեցի չէ։ Էլեն ջան, երեխություն մի արա։ Ես հասկանում եմ, որ դուք վիճել եք, բայց քո պահվածքը ուղղակի անընդունելի է։ Դու հասկանում ես ինչ ես անում։ Հա մամա, հասկանում եմ։ Իսկ ինձ թվում է դու ոչ մի բան էլ չես հասկանում։ Հիմա շատ պատասխանատու պահ է։ Իսկ դու երեխայություն ես անում։ Դու պիտի ամեն ինչ անես, որ քո ընտանիքը պահպանես, իսկ դու հակառակն ես անում։ Չեմ հասկանում, ուզում ես բաժանվեք, էտա ուզածդ։ Հա մամա, ուզում եմ։ Ոնց թե ուզում ես։ Էլեն ջան, ի՞նչ է քո հետ կատարվում, բալես։ Մամա, դու չես հասկանում, ես ամեն ինչ էլ ես չեմ ուզում։ Ոնց թե չես ուզում։ Մի հատ հավաքի քեզ։ Մամա, բայց հենց հիմա հավաքի քեզ։ Հենց հիմա զանգի Արամին ու ասա թող գա։ Արամ ավետիչ։ Առանց էդ էլ ես ձեզանից շատ շնորհակալ եմ։ Ինչի համար։ Դե որ դուք ինձ աշխատանքի ընդունեցիք ձեր կլինիկա։ Բայց պետք չէր իմ ուսման վարձը վճարել։ Ասել են։ Մենք մամայի հետ հիվանդանոցում ենք։ Հասկացա։ Արամ, մենք քեզ ենք սպասում։ Հասկացա էլ են։ Լավ։ Աստվածին ոնց չեմ ուզում գնալ։ Արամ, ես չգիտեմ ով է այդ աղջիկը, ումով դու տարվել ես։ Բայց դու հասկանում ես, որ ինքը քո ընտանիքն է քանդում։ Արամ, հասկանում ես, դու Սոնային թողելու ես վաղ թե ուշ։ Բայց այդ ընթացքում Էլենը քեզանից կհեռանա, հասկանում ես, Արամ։ Ինչ անեմ։ Եթե հիմա գնամ, նշանակում ամբողջ կյանքով պիտի կապվեմ Էլենի հետ։
Կարամ իմանամ ինչի հիման վրա եք ուզում խոզարկություն կատարել։ Մենք ահազանգ ենք ստացել, որ ձեր ակումբում թմրանյութերի իրացում է տեղի ունեցել։ Իսկ ով է տես բան ասել։ Ըստ երևույթի ձեր հաճախորդներից ինչ որ մեկը ով ականատես է եղել։ Տես բան չկա։ Հնարավոր է։ Դե դրա համար էլ մենք հիմա կոշտ գործողությունների չենք դիմի։ Պարզապես ստուգում է։ Ու ստիպված ենք ակումբը մի քանի օրով փակել։ Ոնց թե փակեք։ Երկար չի տևի, ընդամենը մի քանի օրով։ Ստորագրեք այստեղ, խնդրում եմ։ Անցիկ։ Կներեք, բայց ես ոչ մի բան չեմ ստորագրի։ Բարև ձեզ, Գայ Ալեքսանդր։ Բարև Արամ ջան։ Բարև։ Ես բոլոր հանձնարարությունները արդեն տվել եմ։ Կարող ենք սկսել։ Իհարկե կարող եմ։ Շատ լավ։ Արամին ու Էլենին ուղեկցիր պրոցեդուրն է։ Ես շուտով կմոտենամ։ Խնդրում եմ եկեք իմ հետևից։ Մամ, դու խոստանամ։ Բոլորը իրենց արածներու համար պատասխան պիտի տան։ Ես կգտնիմ քույրիկիս ու կլուծեմ վրեժս։ Չգիտեմ դուք ոնց, բայց ես անձամբ երջանիկ եմ, որ շուտով տատիկ եմ դառնալու։ Մաման ավելի։ Էլեն ջան, Արամ ջան, տեսեք երկուսիդ եմ ասում։ Ես գիտեմ, որ հիմա ձեր համար շատ դժվար շրջան է, բայց ես ժամանակավոր եմ։ Հավատացնում եմ ձեզ։ Այ հենց որ երեխան ծնվի, ամեն ինչ կշտկվի։ Դե կտեսնենք։ Երեխեք, ես ուզում եմ, որ մենք այս առիթը նշենք։ Պապային եք ասում։ Մամ, ինչ ես մտածել։ Բալես, դեռ բան չեմ մտածել, բայց մի լավ բան կմտածեմ, հենց որ երեկան ազատ կլինենք։ Ու այդ տխուր դեմքերով չգաք։ Հասկացաք։ Մեքենան որտեղ է կանացրել։ Վերևը։ Դե ես իջնեմ իմը ներքևում եմ, դե սպասում եմ։ Ժպտացե։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ կասեք ձեր աշխատանքային ժամերը։ Առավոտյան 10-ից մինչև երեկոյան 5-ը։ Շատ լավ, ես ձեզ հետ շտաբ զրուցելու բան ունեմ։ Ինչքան հնարավոր է շուտ կարող ենք հանդիպել։
բարի կարող եք հենց հիմա էլ գալ։ Եղավ, շնորհակալ եմ, ես հիմա գալիս եմ։ Սոնա ջան, դու հիմա պետք է հետևես քո առողջությանը։ Նորմալ պետք է սնվես, վիտամինային ողջ սպեկտրով հագեցած։ Ժամանակին ու լիարժեք պետք է հանգստանաս։ Հա ու ամենակարևորը, չնյարդայնանաս։ Մի խոսքով պետք է ամեն ինչ անես սաղմի սկզբնական նորմալ զարգացման համար։ Պարզա Սոնա։ Ես քեզ մի քանի օրից կզանգեմ ու կգաս հերթական նորմատիվ հետազոտման։ Կանցնես բոլոր պրոցեդուրաները ու ըստ այդմ մենք կորոշենք մեր հետագա անելիքները։ Պարզա։ Սոնա, այն ինչ ասեցի շատ կարևոր է։ Հիմա քո ֆիզիկական եւ ընդհանուր առողջական վիճակից է կախված սաղմի կպչելիությունը։ Հետագայում նաեւ պտղի զարգացումը ու երեխայի առողջությունը։ Սոնա, հասկացար ինչ ասեցի։ Սոնա։ Լսում եմ։ Ասա տենամ քեզ ուր տանեմ։ Օֆիս մտնելու ես։ Չէ, գեղեցկության սրահ պիտի գնամ։ Արամ, ես համոզված եմ, որ երեխան մեր կյանքը կփոխի, ու մենք կմոռանանք մեր վիճաբանությունները։ Ասանք։ Դե երեկոյան կհանդիպենք։ Ես ինչ է հետս կատարվում։ Աստվածի, ոնց ես մեծացել, 7 տարի, 7 երկար տարիներ են անցել, եթե ինձ չասեին հնարավոր է չճանաչեի, չէ, ես հիմա պատրաստ չեմ, հետո մի օր ես անպայման կասեմ ով եմ ես, բայց ոչ հիմա չեմ կարա, չէ, մի վիճակի չեմ կարա, Ինչի՞։ Ինչ-որ մեկը նեղացրել է։ Օ։ Լավ, ոչինչ, պետք չի լացել։ Աստվածիմ ինչի, ախր ինչի համար, նույնիսկ իմ սեփական երեխես ինձ չի ճանաչում։ Բարև։ Ես գոհ եմ քո աշխատանքից։ Մաքուր ես աշխատել։ Հիմա մի քանի ժամանակով պիտի անհետանաս։ Կարծում եմ դրա կարիքը չկա։ Եդ ես եմ որոշում ինչի կարիքը կա, ինչի չէ։ Փողը փոխանցել եմ քո հաշվի համարին։ Հիմա մի քանի ամսով գնա միտեղ հանգստացիր։
Հենց պետք լինես, կկապվեմ հետդ։ Հասկացա։ Վերջ։ Ինձ կասեք, այստեղ ձեր ազգանունն է նշված։ Այո։ Ուրեմն շատ ճիշտ հասցեով էլ եկել եմ։ Լսում եմ ձեզ։ Ես ձեզ մոտ մի հիվանդի հարցով եմ եկել, ում դուք այստեղ եք տրամադրել։ Շատ լավ հիշում եմ, Իվանը գեղեցիկ երիտասարդ կին էր։ Իսկ ինչ է պատահել։ Չլինի ուզում եք դատել էություն։ Չէ։ Ես ուղղակի ուզում էի ճշտել ինքը իրոք հղի է։ Իսկ դուք հավանաբար ամուսինն եք։ Հա, ամուսին։ Այդ դեպքում ես շնորհավորում եմ ձեր կին իրոք որ հղի է։ Ալո։ Ջինա։ Որտեղից ես զանգում։ Լավ, արի ես տանն եմ կսպասեմ։ Հագայ, ինչ-որ բան արեցիք։ Դե ամեն ինչ նորմալ է, Սեմերջանը ամեն ինչ արեց, նենց ոնց որ պետք է։ Արսեն։ Ասա։ Արսեն, երեխեքի համար ինչ-որ բան եմ ուզում կազմակերպեմ, ինչ-որ անակնկալ, ինչ կասես։ Անակնկալ։ Հա։ Ինչով կարող եմ օգնել։ Դու հիմա որտեղ ես։ Ինձ մոտ։ Դե սպասի, ես հիմա կգամ։ Արի գա։ Սոնան, տեսնես որտեղից կարողացավ գտնել այդ գումարը։ Ախր զգում եմ, որ ինքը ինչ-որ բան թաքցնում է ինձանից։ Չէ, ես պիտի իմանամ, թե ով է Սոնային այդքան գումար տվել։ Աստվածիմ, ես ես ինչ եմ անում իմ կյանքի հետ, ինչ եմ ասելու մամային, ոնց եմ արդարացնելու ես ամեն ինչը, ինչի համար, ինչի Տեր Աստված, ես իմ կյանքը լրիվ խորտակեցի։ Նուշանյանի անունը Արսեն չի։ Հա, Արսենա, պես ես է։ Երին արդեն բաժանության մասին եմ մտածում։ Բաժանության։ Ինձ Կարենն է արտարկել։ Ասաց, որ ձեզ տան աշխատող է պետք։ Կարող է Էլենից բաժանվես։ Էնելում համար Սոնայի, երևի 2 անգամ հազիվ ես տեսել։ Սիրարվել ես։ Ես։ Քարամյանին Սոնա։